Քանի որ չի կարելի արդեն լուրջ ընդունել Կոստանյանի խոսքերը, ցավում եմ, բայց այդպես ստացվեց, հիմա ես չգիտեմ ինչ քննչական գործողություններ են իրականացվել, իրականացվել են թե չեն իրականացվել, արդյոք դրանք համապատասխանել են Հայաստանի օրենսդրությանը, թե Ռուսաստանի օրենսդրությանը։ Ամենակարևորը այսօրվա այդ իր պատասխաններից ես հասկացա, որ հանցավոր անգործության այս շոուն շարունակվում է։ Բուն սպանությունից հետո տեղի ունեցած մի քանի հանցագործությունները, որոնք են ռուսական զորքի զենքով հետախուզումներ անցկացնելը Գյումրու տարածքում, Գյումրու տարածքից դուրս, պաստորեն Հայաստանի Հանրապետության տարածքում, ինչի իրավունքը չեն ունեցել, ինքնուրույն որսալը կասկածյալին և առանց Հայաստանի իշխանություններին տեղյակ պահելու տանելը իրեն զորամասը, ինչը առևանգում է, սրանք հանցակազմեր են, որոնք նախատեսված են Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով։ Մեր իրավապահների անգործությունը, հանցավոր անգործություն, իշխանության լիազորությունների չարաշահում եւ այլն մի շարք դրվագներով մի քանի հանցակազմ կա, որոնցով դատախազը ըստ երևույթին պիտի ամեն ջանքներ դներ, որ կոնե բռնելուց հետո առավոտյան, հաջորդ օր առավոտյան քրեական գործեր հարուցվեին։ Զենքով հետախուզումը քաղաքում, օտար զորքի, այսինքն ցանկացած օտար զորք, օտար քաղաքացի կարող է զենքով բացահայտ հետախուզումներ անել Հայաստանի տարածքում, պաստորեն սա նախադեպ է, և բռնելը, առևանգել, տանելը, տարել են Պագրանատրյատ, սահմանապահ զորամաս, այնտեղ միլիցիկ մերոնք գնացել են, դռներն են ճանգրտել, չեն տվել, բռնել, տարել են զորամաս, սրանք ակնհայտ եղած բաներ են։ Հիմա այս 10 օրվա ընթացքում կարող էր մեր իրավապահ համակարգը կոնկրետ իրավական գործողություններ կատարել, քրեական հետապնդում եւ այլն եւ այլն, չի արել, ոչ մի կողմ չի հարուցած այս մասերով։ Քաղաքական մասով չկա ազգային անվտանգության ծառայության որևէ քաղաքական նոտա կամ դիրքորոշում կամ հայ, չկա նախագահականից որևէ բան ոստիկանությունից այն մասին, թե SS տեսակ լիազորությունների անցում են արել կամ պայմանագրի կամ համաձայնագրի խախտումներ է արել ռուսական կողմը, հայկական կողմն էլ հանցավոր անգործություն է թույլ տվել, սա հասկացանք, ոչ ոք բացատրություն չի տվել, ոչ ոք երաշխիք չունի, որ հիմա փողոցում էլի ինչ-որ օտար մարդիկ, օտար քաղաքացիներ զենքով հետախուզումներ անում, ինչ իրավունքները չունեն։ Այս հարցերի պատասխանը Կոստանյանը չուներ։ Չորրորդ և հինգերորդ կետերի մեկնաբանությունները, երբ չորրորդ կետում մեկնաբանեց համաձայնագրի և ասաց, որ այո, այդպես է, մենք պիտի հինգերորդ կետի վրա կեղցղում կատարեց, հինգերորդ կետում ռուսերենում գրված է պունկտ, եթե այնպիսի մի կետում է եղել հանցագործությունը, այդ կետ բառը ինքը մեկնաբանում է չհանձնելու օգտին, իրավունք չունի, ոչ Գյումրին է կետ, ոչ Հայաստանի Հանրապետությունն է կետ, ոչ էլ Միասնիկյան 188 շենքն է կետ, դրանք կոնկրետ Հայաստանի Հանրապետության տարածքներ են, ինքը իրավունք չունի կեղցղումով արդարացնել չհանձնելու գործողությունները եւ այլն եւ այլն, անգործությունը ավելի ճիշտ իրենց։ Իսկ բուն հանցագործության քննելու մանրամասների հանգամանքների մասին որևէ մեկը իմ շրջապատից, չգիտեմ, դա 3 միլիոն մարդ է, թե 20 հոգի ենք մենք, որևէ մեկը լուրջ չի ընդունում այն լուրերը, որոնք իրենք հաղորդում են, 11 օրում ընդամենը 1 նախադասություն է մեզ փոխանցվել, 6 պարանոց նախադասություն, թափարեցի, ջուր ուզեցի, մտա, տեսան, վախեցա, կնդակահարեցի, ոչ ոք չի կարող լուրջ ընդունել, 11 օրում եք տալիս դուք մեզ, մարդիկ հարցեր են տալիս, ինքը հետևյալն է ասում, չեմ կարող պատասխանել, առայժմ չեմ ասի բան, կոնկրետ այս տեսակ ոլորտներում կա գործի հետ կապված հետաքննության գաղտնիք, ինչ հետաքննության գաղտնիք չէ, ուրեմն բաց պիտի լինի հանրության համար, հիմա մարդը հարցրած տեղեկությունների մասին չի ասում, որ սրանք հետաքննության գաղտնիք են, բայց նաև այդ տեղեկությունները չի հաղորդում, օրինակ երբ է փախել զինվորականը, երբ է տրվել պահակակետ, երբ է ռուսական կողմը հայկական կողմին տեղյակ պահել, որ մարդ է փախել զինված, թափառում է, հա, հասարակ հարցեր են, ասում է մարզպետը հայտարարել է, որ տեղյակ պահել է, հիմա տեսեք հարցը որն է, ինքը չի ասում, որ այդ տեղեկությունները հետաքննության գաղտնիք են, ինքը ասում է չեմ կարող առայժմ ասել, ինքը եթե ասի դա հետաքննության գաղտնիք է, կհասկանանք, որ գործում դա գնահատված է որպես հետաքննության գաղտնիք, չի ասում, այսինքն ես այսպիսի կասկածներ ունեմ, որ գծագիրը, հետաքննությունը, ինչ են ներկայացնելու հանրությանը, ռուսական կողմը մշակում է, իրենք էլ կամակատար են, էկուց ինչ սցենար մշակեցին, թեմ տվեցին, իրենք ելնելու են պատմեն, 10 օրում ընդամենը մեզ պատմել են այդ մի նախադասությունը, և երաշխիքների մասին պրոբլեմ կա, իմիջայլոց ասեմ, որ պիտի երկրորդ օրվանից Սեր Սարգսյանը հանրությանը սկսեր երաշխիքներ տրամադրել, որ թա հաջորդ օրը տեղի չի ունենա, հասարակ բան է սա, թող պատկերացնեն, որ այդ զորամասը իրենց տների կողքերին է, թող պատկերացնեն, և հասկանան, որ հանրությունը կարիք ունի երաշխիքների,
պիտի ասվի ինչ գործողություններ եք անում, որ այլևս նման բան չլինի, չի ասվում այդ ամբողջը։ Ումից հարցնենք, թող ասեն ումից հարցնենք, երաշխիք գնանք հարցնենք, եթե երաշխավորողը Պուտինն է, դիմենք Պուտինին, ասենք եղբայր երաշխիք դուր, բայց թե գիտեմ չգիտեմ, դու ստեղ իշխանություն ես վերջի վերջո, ազգային ժողովի իշխանություն է, մշակեք երաշխիքների ցանկ, ներկայացրեք մեզ հանգիստ խղճով քնեն մարդիկ, ես չպիտի ասեինք, սա իրենք պիտի ֆայմեին, են գլխից հասկանային, անեին, չեն արել։